Շնորհակալություն, խանութ խնդիրը վերաբերում է ներքին գործերի նախարարության կրթահամալիրին, ես մի առաջարկություն անեմ, թե ինչ սակցիան, տեսեք, ներքին գործերի նախարարության կրթահամալիրը նախկինում դա եղել է միլիցիայի բարձրագույն դպրոց, հետո ներքին գործերի նախարարության բարձրագույն դպրոց, հետո ոստիկանության ակադեմիա, հիմա այլ կրթահամալիր, ունի շատ մեծ պոտենցիալ և բազա, և դասախոսական կազմը, և նյութատեխնիկական միջոցները։ Այս լողավազան չունի։ Ունի։ Ունի, ամեն ինչ ունի։ Եվ լաբորատորիաներ, հատուկ դասասենյակներ, հիմա հարց առաջանում, այսօր ես գիտեմ, որ փորձագետներ պատրաստելու լուրջ խնդիր կա, Հայաստանում փորձագետ այսօր չեն պատրաստվում, ասեն, կիսատ-պռատ մի տեղ սովորում են, անում դնում փորձագետ, որ գոնե թափուր տեղերը լրացնեն, դրա համար մեր փորձակնությունները տևում է 6 ամիս, մի տարի։ Ոստիկանության ակադեմիան, ներքին գործերի նախարարության բարձրագույն դպրոցը ունեցել է փորձագիտական շատ լուրջ ամբիոն, իր լսարաններով, լաբորատորիաներով, հատուկ սենյակներով, ընդդիր դասախոսական կազմով, մենք ինչ ենք արտադրության նախարարության հետ կամ մյուսների հետ, ում որ պետք է բանը պատրաստում ներքին գործերի նախարարությունում փորձագետներ և արտադրության նախարարությունը չունի փորձագետներ պատրաստելու ակադեմիա։ Ոչ, այդ ակադեմիաները ես չգիտեմ, երբ է ստեղծվել, ինչ արվել։ Անդեղ տասնամյակներով ստեղծված դպրոց կա իր լաբորատորիաներով։ Ես ոչ մի տեղ լաբորատորիա չեմ տեսել, ակադեմիա չեմ տեսել, որ մատնան դրոշմային փորձագետ պատրաստի, հետքաբան պատրաստի, բալիստիկ փորձագետ պատրաստի, պարկուճատ գնդակային մասնագետ պատրաստի։ Ոստիկանության ակադեմիայում 5 տարի սովորել են, որպեսզի դառնան փորձագետ։ Ու այսօր այդ ծերունդը արդեն գնում է։ Մենք խնդիր ունենք, նորներ չկա։ Ինչի՞ չենք դառնում։ Սա մեկ։ Քրեակատարական հիմնարկների սպայական կազմի ֆակուլտետ ենք ունեցել մենք, շատ լուրջ դասախոսական կազմով, ընդդիր անձնակազմը պատրաստվել, որոնք մեկ երկու սերունդ համալրեն քրեակատարողական հիմնարկները։ Մենք ինչի՞ չենք պայմանագիր կնքում, օրինակ ոստիկանությունը արտադրության նախարարության հետ, այդ սպայակազմը ընդեղ ուսուցանի և պարտադիր դառնա, 3 տարի կլինի, 2 տարի կլինի, բայց գոնե այդ ուսուցման պրոցեսով անցնեն, և այսօր այդ քրեակատարողականի վիճակներն երևի տենց չեր լինի, որ մի քիչ մասնագիտական կարողությունները մարդիկ լինեին ընդեղ, և քնչական ապարատը, քնչական լսարաններ ունենք, քնչական գործողությունների համար բոլոր տեխնիկական հնարավորությունները ունենք, ունենք ընդդիր դասախոսներ, ինչի քննիչների պատրաստումա, վերապատրաստումա տեղ չենք անցկացնում, ինչ ենք թազա մի հատ նորից բուհեր սարքում, ակադեմիաներ սարքում, մի հատ ստեղ, մի հատ ընդեղ քննիչներ պատրաստում, ամեն գերատեսչություն իր համար մի հատ բուհ սարքել, սա պետության օպտիմալիզացիայի և ծախսերի նվազեցման քաղաքականությանը շատ դեմա, ամեն ինչը ստեղ ունենք, բայց ամեն հիմնար գալի իր համար մի հատ ակադեմիա սարքում ինչ-որ մի տեղ ու ասում ես ինձ բաներին պատրաստում։ Ես սա կարծում շատ բարձր մակարդակով ես հարց պետք է բարձրացնել և առաջ տանել։